Օգոստոսի 7-ին ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության ծառայողները Մարիաքաղաքի Վարդաշեն 9-րդ փողոցից հայտնաբերել եւ բերման էին ենթարկել 1989 թվականին Ղազախստանի Հանրապետությունում ծնված Ռուսաստանի Դաշնության քաղաքացի Կամո Խաչատրյանին, որը քրեական շրջանակներում հայտնի օրենքով գող Ռաշիդ Խաչատրյանի եղբոր որդին է։ Խաչատրյանն անցյալ տարվա մայիսի 22-ից հետախուզվում է Ռուսաստանի Դաշնության ներքին գործերի նախարարության Օրենբուրգի մարզի ներքին գործերի վարչության կողմից քրեական օրենսգրքի 113-րդ հոդվածի 3-րդ մասի Ա կետի հատկանիշներով, այն է՝ դիտավորությամբ առողջությանը ծանր վնասվածք հասցնելը։ Կամո Խաչատրյանը ձերբակալվել ու տեղափոխվել է ոստիկանության Երևան քաղաքի վարչության ձերբակալվածների պահման վայր։